հայրաքարայության պարոն Արաքելյանին բարձրացնում եմ ստեղծողական պատասխաններ։ Ի վերջո, եթե իշխանությունը հաջողի ամուսնալության գործընթացով գնալ նոր արտահերտ ընտրությունների ձեր կուսակցությունները մասնակցություն ունենալու և այդ դեպքում չունեք մտավախություն, որ ի վերջո այդ ընտրությունների միջոցով կհաջողի կփեինը իշխանությունը վերցնել, և դուք ասացիք, որ որոշակի ճնշումներ են եղել ձեր ավականո անդամ դատախազություն, գլխավոր դատախազություն այդ մասին հաղորդում ներկայացրել է, թե ոչ։ Ասեք, անվստահության գործընթացը ենթադրում է ավականո կողմի համայնքի ղեկավարի ընտրություն, և նոր արտահերտ ավականո ընտրությունը չի լինելու, եթե տորենքով այդ պրոցեսն է։ Նոր համայնքի ղեկավարը շարունակում է իր լիազորությունը որպես համայնքի ղեկավար ավականո ամբողջ ժամանակահատվածում։ Բայց ի հաշվի առնելով, որ արդեն քանի ամիս է նաև Ալավերդի համայնքում խոչընդոտվում է համայնքի զարգացում, բավականին միջոց չեն լինում, նույնիսկ բյուջեի ընդդեմ ֆինանսավորման խնդիրներ կան, փոփոխություններ, տարբեր ծրագրեր կան, որ նախագծեր կան չեն իրականացվում, նաև սա լուրջ դժգոհություն է նաև համայնքի բնակիչների կողմից։ Մենք հրապարակային էլ քաղաքացիական պայմանագրիներ մեր թիմակիցները փոխանցել են, որ մենք պատրաստ ենք, ունում ենք, որ կան լարվածություններ, ասես լարվածությունը մեղմելու համար պատրաստ ենք նույնիսկ գնալ արտահերտ ընտրություններ։ Եվ իհարկե ժողովուրդն է որոշում ընտրությունների արդյունքները, մենք չենք կարող որևէ բան երաշխավորել, բայց հաշվի առնելով, որ այս լարվածությունը մեղմելու շուրջ դեմ չենք որևէ կոմպրոմիսային տարբերակի, արտահերտ ընտրությունների տարբերակում հաշվի առնելով, որ մենք գործող ընտրություններում, տեղանցած ընտրություններում մեծամասնություն են կազմել, ու անհամեստություն չթվա, առնվազն մեկ տարվա ընթացքում մեր համատեղ կառավարման կատարված աշխատանքները մեզ վստահություն են տալիս, որ մենք վերահաստատենք, այսինքն այսպես ասած, մենք պատրաստ ենք ուրիշ վստահության հարակվեի գնալ, եթե իրանք ասում են, եկեք տեսնենք, հիմա էլի ժողովուրդը լավ էս մի տարի աշխատել են, եթե իրանց նպատակներ են, որ վատ ենք աշխատել, թե ժողովուրդը որոշի, եթե մենք վատ ենք աշխատել, ժողովուրդը այդ ընտրություններով վերահաստատի, մենք ենք վատ աշխատել, թե ոչ, այսինքն միանշանակ նոր ընտրությունների պարագայում մասնակցելու ենք, ինչ վերաբերում է իրապահ մարմիններին, իրապահ մարմինների գործառույթն է, դա, որովհետև դրա մասին բազմաթիվ հրապարակումներ են եղել, և իրապահ մարմինները այդ փաստերը օրենքի շրջանակներում պարտավոր են համարել հաղորդում հանցագործության մասին, և իրենք ստուգեն, որովհետև այդ տեղեկությունները Ալավերդիում և մեր խմբավության անդամներից մեկի նկատմամբ հնարավոր ճնշումները, նաև կան խոսակցությունները, որ բժիշկ է այդ հանձնավորությունը քաղաքի, որը համայնքային ենթակայության չի, համայնքի քաղաքի բժշկական կենտրոնի ղեկավարի պաշտոն է խոսացել, այսինքն քաղաքում մարդիկ խոսում են, հիմա այդ խոսակցությունները ազդում են մեզ, որոնց վերաբերյալ մենք ասում ենք, բնական է երկու կողմ էլ հերքում են, տարբեր պատճառաբանություններ են ասում, այս անձնավորությունը դուրս է եկել խմբակցությունից, իբր թե ինքը ԿՊ-ի հետ կապ չուներ այս ընթացքում, ուղղակի խմբակցությունից է դուրս եկել, այսինքն այդ տեղեկատվությունը իրապահ մարմինները պարտավոր են ստուգել, որովհետև ոչ միայն մենք բազմիցս ենք ասել, ոչ միայն այդ անձնավորության, այլ նաև ինչպես պարոն Զուրաբյանը մեջ բերեց, նաև մեր թիմակիցների նկատմամբ են եղել և ճնշումներ, և նաև խոստումներ, և այս շրջանում, և նաև այդ ընտրությունների փուլում, հիմա թիմակիցների ճնշող մեծամասնությունը բնական է իր սկզբունքները չի դավաճանել, հիմա այդ անձնավորության վարկագծին ավել գնահատական չենք կարող տալ, ցավում ենք, սա նաև ստացվում է այնպես, որ ընդամենը մեկ հոգու, քանի որ ընտրությունները եղել են համամասնական ընտրակարգով, կուսակցությանը և նաև ձայն են տվել կուսակցության առաջին համարները, հիմա ինչ-որ անձանց վարկագիծը բերում է նրան, ընդ որում նաև ասեմ, այսօր էլ, որ նախաձեռնել են այսպես կոչված ինպիչմենտի գործընթացը, իրենց թեկնածուն նույնիսկ իրենց քաղաքապետի թեկնածուն չի եղել, առաջի համարները նույնիսկ չի եղել, այսինքն ընդհանրապես, այսինքն փորձ է արվում համայնքի ղեկավար կարգել մի անձնավորության, որը նույնիսկ այդ ընտրությունների ժամանակ չի եղել համայնքի ղեկավարի թեկնածուն։ Կոմպրոմիսային լուծումների ու տարբերակների կգնային, որոնք են այդ կոմպրոմիսային լուծումների ու տարբերակները։ Մենք հրապարակային ենք ասել, հիմա էլ ենք ասում, կոմպրոմիսային լուծումը մենք տեսնում ենք այն սկզբունքի վրա, որ մենք ընդունում ենք, որ իշխանությունը պետք է ձևավորի ժողովրդի կողմից, հիմա եթե ստեղծվել է սենց իրավիճակ,
ժողովրդի կողմից իշխանության ձևավորման մեխանիզմը ուղիղ ընտրություններն են, այսինքն ժողովրդի կողմից նորից անցկացվող ընտրությունները դա ավականու արտահերտ ընտրություններ են, հաշվի առնելով կոմպրոմիսի գնալու իմաստը, ոչ թե այս իմպիչմենտն է, մենք սրա մասին խոսել ենք արդեն մի քանի ամիս, որտեղ մեր նպատակը Ալավերդիում աշխատելն է եւ աշխատանքով ապացուցել, որ մենք արժանի ենք այդ վստահությունը, որը ստացել ենք, բայց ստեղծված իրավիճակում մինչև սա էլ արդեն 3 ամիս է ավականունիստները բոյկոտում են, իսկ նույնիսկ այս իմպիչմենտի գործընթացը դնելով մեր համար անընդունելի է, որ ավականունիստներ չլինի, իսկ մեր համար ընդունելի չի, որ այս ավականունիստները թե իմպիչմենտը չանեն, ոչ թե ջանդամ թե ավականունիստներ չլինի, մենք մեր համար կասենք դե համայնքի ղեկավար ամենևին մենք ամեն ձևով նպատակ ունենք ավականունիստերը կայացնել, որովհետև ավականունիստերի բացակայությունը լուրջ խոչընդոտում է մեր բոլոր ծրագրերին։ Հետևաբար, սա նաև օրենքի շրջանակներում է, կառավարությունը արդեն 3 ամիս ավականունիստեր տեղի չեն ունեցել, եւ դիմ օրենքի շրջանակներում կառավարությունը իրավունք ունի հենց այս խնդիրը, այսպես ասած, լուծել, բայց չգիտես ինչի, այդ օրենքից կառավարությունը չի, որտեղ ակնհայտ է, որ եթե նրանք վստահ լինեին, որ կարողանան ընտրությունների միջոցով հաջողության հասնել, իրանք կգնան բազմիցս նաև Ալավերդիում են, հենց իրանց թիմակիցներն ասում, որ նոր ընտրությունների ժամանակ ԿՊ-ն հայտարարակ պարտություն է կրելու։ Հետաբար նորից եմ ես հիմա հարաբերականին ասում, լինելով իշխանություն, եթե պատրաստ եք նոր ընտրությունների, դե եկեք նոր ընտրություններ անեք, ունենալով էլի նույն վարչական ռեսուրսները, նույն բոլոր լծակները, եկեք գնանք ժողովրդի կողմից ընտրություն անենք, տեսնենք ով ինչքան ձայն է հավաքում։ Բնականը վախում է, այսինքն սա հերթական անգամ փաստում է, որ քաղաքացիական պայմանագիրը վախում է Ալավերդի համայնքում ժողովրդի կողմից ընտրություններով արձանագրի հերթական պարտությունը, եթե չեն վախենում կառավարության ձեռքն է, հենց առաջիկա օրերին կարող են ավականին լուծարեն, եւ մի քանի ամիս հետո նոր արտահերտ ընտրություններ անցկացնեն, կիրառելով իրենց վարչական ռեսուրսները, որը նախորդ ընտրությունը արել են, եւ եկեք արդյունքը տեսնենք։ Ես երկու հավելում կուզեի անել, առաջինը պատասխան